Եթե լավ գնով լավ առանձնատուն եք փնտրում Բագրևանդի տարածքում, առաջարկում եմ այս վիդեոն մինչև վերջ նայեք։ Հողի ընդհանուր մակերեսը 500 քառակուսի է, սա տան ետնամասն է, ունենք գեղեցիկ կանաչապատ հատված, ծառեր, ամառային խոհանոց և մանգալ։ Տան երեսպատումն էլ արված է սպիտակ տրավերտինով և սև տուֆով։ Ու եկեք ներսը ցույց տամ։ Տունը ամբողջությամբ վաճառվում է գույք տեխնիկայի հետ միասին։ Առաջին հարկում ունենք մեծ հյուրասենյակ, ելքով դեպի ետնամաս, շատ գեղեցիկ ամեն ինչ արված, նորաոճ վերանորոգում ունի, ճաշելու համար նախատեսված հատված, էլեկտրական բուխարի ունենք անգամ, ու հյուրասենյակը միացված է խոհանոցին, որը շատ մեծ է, ունենք բնական լուսավորություն ու գույք տեխնիկով հագեցած է։ Առաջին հարկում նաև ունենք աշխատասենյակ, որը ձևափոխելու դեպքում կդառնա լիարժեք ննջասենյակ։ Ունենք զգեստապահարան, սանհանգույց լոգասենյակ, սա նախասրահի հատվածն է ու այստեղ պահեստասենյակ։ Ընդհանուր մակերեսը 231 քառակուսի է, երկրորդ հարկում ունենք 3 ննջասենյակ և ընդհանուր սանհանգույց լոգասենյակ։ Սա հիմնական ննջասենյակն է, տեսեք ինչքան բաց ու ազատ տարածություն կա։ Ունենք սանհանգույց լոգասենյակ, որտեղ տեղադրված է վաննա, և շատ մեծ զգեստասենյակ, որը ունի արտաքին պատուհան։ Սա էլ անկյունային պատշգամբն է, որտեղից տեսարան է բացվում բակային հատված։ Նշեմ, որ երեք սենյակներն էլ ելք ունեն դեպի բաց պատշգամբ։ Սա էլ երկրորդ ննջասենյակն է, չափերով էլի մեծ, ինչպես նկատեցիք, տան վերանորոգումը լավ և թարմ վիճակում է գտնվում։ Դեմ դիմաց ունենք լվացքասենյակ կամ զգեստասենյակ, սա էլ երրորդ ննջասենյակն է, էլի մեծ է, շատ լուսավոր, տեսանոք բակային հատված։ Սա էլ տան առջևի հատվածն է, տեսեք ինչքան գեղեցիկ է խնամված, ունենք եղևնիներ, տույաներ և երեք մեքենայի համար նախատեսված ավտոկայանատեղի։ Իսկ արժեքն էլ իմանալու համար կարող եք զանգահարել, ավելացնեմ նաև, որ միջնորդավճար չեք վճարելու։